Զարթոնք կուսակցության լրատվականը գրում է. Հարգելի հայրենակիցներ, տեղեկացնում ենք, որ ԴՈԿ կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանի հերթական դատական նիստը, որը նշանակված էր 2025 թվականի հունիսի 4-ին, ԱՄՆ ներգաղթի դատարանի որոշմամբ հետաձգվել է և տեղի կունենա հուլիսի 2-ին։ Ցավոք, այս գործընթացում մենք որևէ վերահսկողություն չունենք։ Դատական նիստերի ժամանակացույցը որոշվում է բացառապես դատարանի կողմից։ Մենք լիովին գիտակցում ենք, որ այսպիսի հերթական հետաձգումները կարող են առաջացնել հիասթափություն ու զայրույթ, հատկապես երբ նիստերը կայանում են ամիսը մեկ անգամ։ Սակայն խնդրում ենք ձեզ շարունակել ամուր աջակցությունն այս դժվարին ժամանակաշրջանում։ Այս պայքարը միայն Վարդան Ղուկասյանի անձնական հարցը չէ, սա պայքար է արդարության համար, ազատ խոսքի և քաղաքական հետապնդումների դեմ։ Նա տարիներ շարունակ եղել է ժողովրդի կողքին, իսկ այսօր մենք պետք է լինենք նրա կողքին, միասնական, տոկուն և վճռական։ ԴՈԿ կուսակցությունը վերահաստատում է իր հավատարմությունն օրենքի գերակայության և մարդու իրավունքներին։ Մենք կշարունակենք պայքարել, մինչև լիարժեք արդարություն կհաստատվի։ Աստված պահապան մեր ժողովրդին և մեր պայքարին։ Հարգանքով, ԴՈԿ կուսակցություն։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Ուրեմն Վարդան Ղուկասյանի դատական նիստը տեղի կունենա հուլիսի 2-ին առավոտյան ժամը 8-ին։ Առայժմ այսքանը, ինչ որ նոր, եթե ինֆորմացիա լինի, մենք կհայտարարենք։ Հա, մեկ էլ բոլորդ գրում եք ինչ է միշտ կեպկով, դրա համար էլ այսօր առանց կեպկա եմ։ Շնորհակալություն, հաջողություն։ Բարեկամներ, բարև սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Այս եթերս պլանավորված չի, բայց ստիպված եմ այսպիսի մի եթեր կազմակերպել, բազմաթիվ նամակներ եմ ստացել այս հարցի շուրջ։ Ես երեկ արեցի մի եթեր փոքրիկ շորտ տեսակով եւ ներկայացրեցի Վարդան Ղուկասյանի ամսի 25-ի կատարված դատի իրողությունը, որոշումը եւ հաջորդ դատը։ Այսքանով սահմանափակվեցի։ Դրանից հետո բազմաթիվ նամակներ ստացա, որ գիտեք ինչ կա, դու մի բան ես ասում, ձեր գործընկերները ուրիշ բան են ասում, մենք հիմի ոնց հավատանք, բա սենց ոնց կլինի եւ այլն։ Ես ի վիճակի չեմ բոլորին անձնական սենց նամակներով պատասխանել, որոշեցի այս վիդեոյով բոլորիդ պատասխանել։ Նախ, ես ուրիշ բան չեմ ասում, իմ գործընկերներն էլ ուրիշ բան չեն ասում։ Պրոստը նույն հարցի շուրջ մենք ունենք տարբեր մոտեցումներ, տարբեր վերլուծություններ։ Հիմա ես բացատրեմ իմը, իմ ասածը ինչի է տարբերվում իմ գործընկերների ասածներից։ Այս է տարբերությունը։ Օրինակ, ես արդեն ամսի 16-ին գիտեի, որ այս դատը 90%-ով հետաձգվելու է։ Ես գիտեի, որ այն ծավալի ինֆորմացիան, որ ստացել են դատապաշտպանները, չեն հասցնելու պատրաստվեն, ծանոթանալ, հələ որ մի հատ էլ թարգմանության բանով ամեն ինչով ներկայացնեն դատավորին։ Ես սա արդեն գիտեի։ Հասկանում եք, բայց ես չէի կարա սա ասեի, որտեվ սա, ասենք, ինձի հարյուր ոչ թե ինձ չի վերաբերվում, այ բարոյական չէր, որ ես սենց բան ասեի, եթե պետք է ասեր, պետք է ասեին, պետք է ասեր դո կուսակցությունը կամ դատապաշտպանը, որը որ Հայաստանում է, չէ՞։ Ու իրանք ասեցին, պրոստը մի շաբաթ շուտ ասեցին կամ մի քանի օր շուտ ասեցին, կապ չունի։ Հիմա նայեք, ես, ժողովուրդ ջան, այսպիսի մոտեցում ունեմ։ Եթե ես ժամանակին ավելի ռադիկալ էի մոտենում, հիմի էլ այդ ձևի ռադիկալ չեմ մոտենում, որտեվ ես արդեն զրուցել եմ պարոն Ղուկասյանի հետ։ Ես իմ հարցերի պատասխանը ստացել եմ։ Ես համոզվել եմ, որ Վարդան Ղուկասյանը ամեն ինչից տեղյակ է։ Հասկանում եք։ Տեղյակ է այդ մարդը։ Հիմի ես ինչ ելնեմ ասեմ, էսի լավ չի աշխատում, էնի լավ աշխատում, էսի սենց, էնի նենց։ Եթե ինչ որ մեկը պետք է որոշի, որ դատապաշտպանները վատ են աշխատում, դա հենց Վարդան Ղուկասյանն է։ Ժողովուրդ ջան, եթե դուք դատերին ներկա չեք գտնվում, չեք գտնվում, ճիշտ է, մաքսիմում շենքի մոտ եք գտնվում, աջակցությունն եք ձեր ցույց տալի, լավ եք անում, բայց Վարդան Ղուկասյանը բոլոր դատերին ներկա է լինում օնլայն տեսակով, ասենք, վիդեոկապով, ամեն ինչի շատ լավ տեղյակ է։ Ու ոնց որ ես ժամանակին ձեզի ասում էի, Վարդան Ղուկասյանը այդ մեկուսացման մեջ չի, որ աշխարհից կտրված լինի, այսինքն մարդը ամեն ինչից էլ տեղյակ է, իրան օրը 100 հոգի զանգում է, լիքը նամակներ է ստանում։ Ինքս ամեն ինչ, ես արդեն համոզվել եմ, որ ինքը ամեն ինչից տեղյակ է։ Ես ինչ էլ եմ ասեմ, դատապաշտպանները վատ են աշխատում։ Տենում եք, որն է կայանում տարբերությունը իմ եւ իմ գործընկերների, որտեւ իմ մոտեցումը փոխվել է, որտեւ ես իմ հարցերի պատասխանը ստացել եմ։ Եթե ինչ-որ մարդ կա, որ պետք է որոշում կայացնի, որ դատապաշտպանները պետք է փոխվեն, դա Վարդան Ղուկասյանն է, ես չեմ, ես ոչ էլ իրավաբան եմ, որ ասեմ, գիտեք ինչ կա, իրավաբանական տեսանկյունից այս մարդիկ սխալ են աշխատում։ Որ լեյ հələ ինձի կարող է թույլ տայ, բայց չէ։ Եթե Վարդան Ղուկասյանը որոշել է, որ իր պաշտպանությունը պետք է կատարեն այս դատապաշտպանները, ես էլ ինչ բարոյական իրավունք ունեմ, որ տենց խորանամ, թե իրանք լավն են, վատն են, ինչն են։ Ես այդ բարոյական իրավունքը չունեմ։ Դուք հիշեք, որ ես ընդամենը բլոգեր եմ եւ պայքարում եմ հանուն արդարության։ Ես Վարդան Ղուկասյանի աջակիցը չեմ։ Իսկ եթե դուք այդքան շատ հզոր աջակիցից եք, հարգելիներս, գնացեք մասնակցեք այն միջոցառումներին, որոնք որ կազմակերպվում են, ինչի չեք իթում։ Այն վերջի հավաքին 100 հոգի մարդ էլ չկար։ Անձրևի տակ մարդիկ հավաքվել էին դեսպանատան դեմ։ Բա գնայիք։ Մի ասում եք ում հավատանք, ձեզ հավատանք, թե ձեր գործընկերներին հավատանք։ Ում ուզում եք հավատացեք, բայց էլի եմ կրկնում, ոչ մեկ սուտ չի ասում։ Մեր մեջի տարբերությունը մեր տեսակետներն են, որ տարբեր են։ Եթե ես ժամանակին մտածում էի այս, այս, այս կամ այս հարցերի շուրջ հնարավոր է Վարդան Ղուկասյանը տեղյակ չի, չէ, հետո ես արդեն համոզվեցի, որ տեղյակ է։ Մարդը ասեց, մարդը այն ժամանակ էլ բոլորիդ ասեց, իր հաղորդագրությունը այն ժամանակ ուղարկեց, չէ, ասեց, սիրելի ժողովուրդ, բոլորի գումարները վճարված են, այս պահին ոչ մի գումարային աջակցության կարիք չկա այս պահին, չէ, այդ պահին։ Եթե հանկարծ պետք լինի, ես ձեզի խաբար կանեմ։ Մինչ ես էլ եմ ասեմ թանկանոց ավելի բան, ադվոկատներ կա, հա, եկեք կամ այդ թանկանոց ադվոկատ կա, այդ փողը ով է տալու։ Դուք եք տալու։ Ես չեմ պաշտպանում հմի դատապաշտպաններին, ոչ էլ ճանաչում եմ իրանց, ոչ էլ գիտեմ իրանք լավն են թե վատն են, բայց ես մի բան գիտեմ։ Մի բան հաստատ գիտեմ։ Մի հոգի որոշող կա, թե իրանք պետք է աշխատեն այդ գործի շուրջ, թե ոչ։ Ու այդ մարդու անուն ազգանունն է Վարդան Ղուկասյան, ախպեր ջան։ Ոչ ես եմ, ոչ դու ես։ Հավատացեք, ինքը ամեն ինչից տեղյակ է։ Դենց որ ստե ում հավատանք, ում հավատալու կարիք հարց չկա։ Ստե դուք արդեն որոշում եք, թե ում տեսակետներն է ավելի ձեր տեսակետին մոտիկ կամ ում տեսակետն եք ավելի հավանում որպես բլոգեր։ Իմ տեսակետը սա է։ Չկա ստե ինչ որ բան անեմ, կրակի վրա բենզին լցեմ եւ այլն, ստե տենց հարց չկա։ Եթե կարիք լինի, հիմա եթե դժգոհ է Վարդան Ղուկասյանը, հանգիստ կասի, ես դժգոհ եմ այս ադվոկատներից, ուզում եմ, որ այս ադվոկատները փոխեն։ Հնարավորություն չկա, ինչ որ կոչով կդիմի, կասի ժողովուրդ ջան, գիտեք ինչ կա, եթե հնարավոր է ինձ օգնեք, ես ավելի լավ գումարով օգնեք, ավելի լավ փաստաբան վարձեմ։ Բայց եթե այդ մարդը տես բան չի ասում ու ինքը ամեն ինչից տեղյակ է, կրկնում եմ, ինքը ներկա է դատերին, այ ով որ ներկա չի, դա դու ես, դա ես եմ։ Եթե ինքը ներկա է, ինքը ամեն ինչից տեղյակ է, ամեն ինչից տեղյակ է, ու ինքը որոշել է, որ իր շահերը պետք է պաշտպանեն ու դեռ շարունակեն պաշտպանել այս մարդիկ, ինչ էլ եմ ասեմ, լավը չեն, պետք է փոխվեն, սրանք ով են, սրանք ուրտուց են գթե կամ սրանց ով ա բերե։ Վարդան Ղուկասյանը շատ լավ գիտի իրանց ով ա բերե։ Այ իմ տեսակետը սա է, այ սա է իմ մոտ փոխվե, որ ես իմ հարցերի պատասխանը ստացել եմ։ Եվ այստեղ էլ ուրիշ հարց չկա, ժողովուրդ ջան, մի բան ինչ որ անունը ինչա, տենց արկած ներման եկեք այս պատմության մեջ, հասկանում եք, այդ արկած բան, սա օգուտ չի բերի Վարդան Ղուկասյանին։ Արկածներ ման գալ, մեղավորներ ման գալ, ինչ որ կինոներ ման գալ, սցենարներ ման գալ, սա օգուտ չի բերի Վարդան Ղուկասյանին։ Այս է իրականությունը։ Ոչ թե տարբեր բաներ ենք ասում, այ տարբեր մոտեցումներ ունենք։ Փոխվել է, իրադրությունը հա փոխվել։ Երբ որ թազա հարցեր իմ մոտ կառաջանան, ես նույնպես նորից քայլեր կձեռնարկեմ այդ հարցերի պատասխանը ստանալու։ Բայց երբ որ հարցերի պատասխանը գիտես, արկածներ ման գալ ու ժողովրդին ինչ որ բաներ ասել, որը որ ճիշտ չի կամ բարոյական չէ, որտեվ դա արդեն մտնում է անձնական, դա իմ կարծիքով սխալ է։ Հասկանում եք, ժողովուրդ ջան։ Այսքան բան, հուսով եմ բոլորիդ հարցին ես կարողացա պատասխանել, որտեվ նորից կրկնում եմ, ես ի վիճակի չեմ բոլորիդ հատ-հատ անձնապես նամակներով պատասխանել, այս ամենը ասել, դա, բայց հուսով եմ բոլորիդ հմի սենց վիդեոյով պատասխանեցի, հուսով եմ իմ տեսակետը հասկացաք, ժողովուրդ ջան, եթե հանկարծ մի բան փոխվի, եթե հանկարծ Վարդան Ղուկասյանը ասի, էլ էս մարդկանց ես դավերիա չեմ անում, իմ ճակատագիրը, իմ իրավունքների պաշտպանությունը, ինքը հաստատ, հիշեք, հաստատ կասի, ինքը այդ մարդը չի որ թաքցնի, հաստատ կլինի ու կասի։ Ու նորից կրկնում եմ, այս պահը լավ հիշեք, Վարդան Ղուկասյանը նախ տեղյակ է ամեն ինչից, երկրորդն էլ օրը շատ մարդկանց հետ է զրուցում։ Հավատացեք ինձ, ու տարբեր մարդկանց։ Եվ ինքը հաստատ ձևը կգտնի ինչ որ հայտարարություն անելու, եթե անգամ ինչ որ մարդկանց չվստահի։ Չեք մոռանում ձեր լայքերը, չեք մոռանում գրանցվեք իմ ալիքին, հիշեք, որ ձեր ակտիվությամբ դուք գնահատում եք իմ աշխատանքը։ Այսօր այսքանը, ցտեսություն, հաջողություն, ամենայն բարիք։